Aceat la ore și de seam că nu. El spune, dar n-am spune. Ia, arăci micioța rumă, sume, poflic, anagânta rumă, pe tot, și anagânt cose, umeș, zradire. Я спросил его, кто этот человек.
необычайно серьезно мальчик ответил: это учитель. Я снова спросил: это ваш учитель? Нет, ответил мальчик, это учитель из соседней школы. Вы знаете его лично? Нет, ответил мой юный друг. Почему же вы его приветствовали так почтительно? Еще более серьезно малыш ответил: потому что он учитель. Истинно в этом мальчике, снявшем шапку перед учителем, заключено здоровое зерно народа, знающего свое прошлое и сознающее значение слова «созидатель». Сам Сент-Илер Криппер, этот маленький индус, познавший учителя, мы спросили его: неужели солнце потемнеет для тебя, если ты увидишь его без учителя? Мальчик улыбнулся: солнце останется солнцем, но при учителе не будет светить 12 солнц. Сирилина Рестельдель Хасаракутамен Чинге. Of Chimanum, usucitelei de Chimana, Pitaxira, înțeală, e și patrașcirea pe care i-am mai. Și nu mă vor să-i ținute. Mici parțele, chele, cu parțele, că mea. Vă putem fi ca școțele, hanul lui Si. Ispite hanul lui Si, e smina, vă vom Pitaxume, lui Si, că sta la Si. Și nu mă vor să-i ținute. Հարցեց իմ հայրենի եղսարոս գործ ընկերներ, այսօր հայրեն երկի բաշին է, որվա խորհրդանիշն է, որը մեր հավիսանում է հատիմաբուն պայժան, որի երկեի կողություն է, տերվես պաշտորավեց 1900 թվականին, լուսավորության ժողովի տեղական, կենտրոնի մշակույթի դրության համապրոպագանդայի բաշի բարիշ, Արցախում երիշտական պաստակիտական կրթության նախարարության պատասխանատու, Ալբերտ Էրիկ Փաշայանի կողմից. Այդ ժամանակից էլ սկսած յուրական շուրջ տարի օկտեմբերացվա առաջին շաբաթ օրը օրը զուչի օրը, որը հին հավիսացան շարունակելու Հայաստանի Հանրապետությունում և արդեն պաշտորապես ճանաչված օկտեմբերի 5-ը։ Ինչ է սպասում ես այսօր քաղաքականներով դիմորդ, խոսքը տրվում է Հայաստանի Հանրապետության ժողովրդական յուրաքանչյուր ժողովրդի ողջույնը։ Այսօր ասենք,
շատ կարևոր բան եմ ուզում ասել։ Մեր երեխաների սերտ կապի համար եմ ուզում ասել։ Երեխաներին ծնունդ են տալիս իրենց կենսաբանական ծնողները, հայրերը եւ մայրերը։ Մարմինը պատկանում է մարմինը իրենց, հոգին երեխայի հոգին, ծնողին չի պատկանում։ Եվ 7 տարեկան հոդով ախոսմանուկը երբ մտնում է դպրոց, այդ հոգու վրա մենք փորձում ենք ասել մայր գործը յուրաքանչյուրս մեր հոգու ձեռնարկիրն ենք ասել մայր գործում այդ երեխեքի հոգու վրա։ Եվ այսօր ես այս երեխեքին համեմատում եմ գետի և մեզ համեմատում եմ օվկիանոսի հետ։ Ուսուցիչը օվկիանոսն է, աշակերտը գետն է։ Գետը սկիզբ է առնում օվկիանոսից, հա, գետը լցվում է նաև օվկիանոսում։ Այս ամբողջ ճարապարհների մեջ հետաքրքիր տեսերական հանճարեղություն է ձևավորվում։ Պատկերացնում եք, ամենուր մենք մտնում ենք դասարան, հայրավոր գեղեցիկ աչքերի ենք հանդիպում, այդ աչքերի մեջ խոշ տեսերներ կա, յուրաքանչյուր անհատականությունը, յուրաքանչյուր մեջ են աստղը կա, այն փոքրիկ արևը կա, այդ երեխեն սպես հագեցած մեզնից վերցնում են էներգետիկ դաշտը վերցնում, տալիս են մեզ իր էներգետիկ դաշտը, մենք երեկոյան սպառված դնում ենք երեխեն հարստացած, ուսուցիչների էներգետիկ դաշտով հարստացած երեխեն տուն է գնում։ Երեխեն շատ մեծ արևներ է տանում իր հետ, եւ այդ արևներով ինքը փորձում է զարգանալ, եւ հաջորդ օրը նորից մենք սպառված տուն ենք վերադառնում։ Բայց պատկերացրեք, առավոտ անհամբեր սպասում են։ Նախ ասել ձեզ խոսքից մեջ եմ ուզում ասել, շատ կարևոր է աշխատանքային մտորոշ, մարդը սիրով պիտի գա աշխատանքի, շատ կարևոր է, դուք բոլորը թարգված եք մեր կողմից, մեր վարչական աշխատողների կողմից, մեր փոխադարձման գործարքությունը դասեր է, եւ սիրով մտնում ենք առավոտ բարելույս ենք ասում, մտնում ենք դասարան։ Նորից այդ փոխանակությունը տեղի ունենում, ինչ եմ ուզում ասել, տեսեք, երբ մարդ հասունա ծերանում է ռաշտեն, ես ինքսը եկա ուսումնական դարում, ես էլ էս բանի որպես հետո տարեց մասածը, հոսքս ոչ մի արդյունքի չեմ վերադրում, որովհետև ես շատ հպարտ եմ, ես շատ դուրատ եմ, ես ինքս շատ երջանիկ եմ զգում էս դրոցի գրամարների մեջտով, ինչն է այսօր մեր են ուսուցիչները, որ չեն ուսում կենսաթոշակի հետ բարը, որ չեն ուսում տանուտան, ինչն է պատճառը, հատարվում են ուսուցիչի էներգետիկ դաշտը, եթե աշխարհը չկա, եթե մենք այն լույսը չկա, այն ստեղծագործական ուղեղը չկա, որից մենք սնվում ենք արևելքի ստանում, մեր էներգետիկ դաշտը պարզվում է, մեր մարդկանցը նստում է, ու ուսուցիչին խանգարում է, բոլոր ուսուցիչների համար շատ հաճելի է, որ ցուրտ մի քիչ ուշացնանա, հաճույքով հեռուստացույցը միացնի, իր սուրճը բայելի, բայց այսօրվա մեջ ինչ որ մի բան պակաս է, այդ պակասը այն ինչ որ դպրոցում երեխան է լսում այդ էներգետիկ դաշտը, ոչ մեկը չի կարող լսել, դրա համար այս պահը ապրում ենք, բայց երիտասարդության օրենքը գոյություն ունի։ Ես նորից շատ սիրով շնորհավորում եմ այսօրվա օրը, թող հաճելի օր լինի բոլորիս համար, նորից եմ ներկայացնում բոլորը հերոսները, քիչ պարտադրված չէ, որ այսօր մենք կառավարության կողմից, գիտության դաշտության նախարարության կողմից, քիչ պարտադրված չէ, որ մենք չենք ստանում կովասանագրեր, հետ կովասանագրերը ես անկեղծորեն ասում եմ, այդ կառավարական պաշտիվը այսօրվա մեջ մեր դաշնակ համերաշտ, այսպես ասենք, համդուժողական և հանրապետական համերգ է, որ ամենաբարձրին կարծիքով կառավարական պաշտիվն է։ Ձեզ բոլորին քաջալուկություն, ստեղծագործական հաջողություններ, միշտ օվկիանոսի նման լիքը սրտով, միշտ օվկիանոսի նման լիքը էներգետիկայով, արևի նման բարձր էներգետիկայով դաշտով փոխանցենք, փոխանցենք մեր և աշակերտների սիրո օրենքը վերածենք այդ եզերական սիրով, որը աշխարհի ամենամեծ ցանցն է։ Նորից ու նորից շնորհավորում եմ, եւ այս բանի շատ հաճելի առողջություն եմ ուզում ձեզ ուսուցիչներ։ Ուրեմն հաճելի առողջություն եմ ուզում ձեզ, ուրեմն Մեծարտոս Սարգսյան օրին, Հայաստանի պաշտպանության և գիտության աշխատողների արհեստական ծառայական կազմակերպությունների ջուղային հանրապետական միության նախակարության 03 հոկտեմբերի 2018-ի որոշմամբ ուսուցչիորվա և արհեստական աշխատանքներում ցուցաբերած բարեկեցության ճշգրտության համար ձեզ շնորհում եմ պատվով կես։ Արդեն ես իմ տեղի կարո՞ղ եմ։ Իհարկե։
Սիրելին, եթե բացված խոսք որևէ մեկ ունի, կտրեմ, եթե չէ, կարող ենք մի քիչ թեյ խմել, օգտվել, մի քանի րոպե, ու դրանից հետո նոր կարող ենք սկսել։ Ասկուստի դեպի շնորհավորենք։ Մանկական սրտում, հոսում է որպես լուսավոր կինի հոգուս կապույտում։ Երախտագետ աշակերտների մեծ բանակ և միևնույն ժամանակ երկարատև զանգի ողան, ձեզանալ համբերություն, ձեզ ուժ ու եղանդ, երեք գեղեցիկ, ձյունատուր Շուշանի նման, կապույտ ու հես Մանուշակի նման և սլացիկ Թրաշուշանի նման, մի անգամ ևս շնորհավոր բոլորիս Այս տարի համակարգը կարողանալ
avarde mod 40-45 de rupii în loc spin, ăsta nu știu proții masin. Aha. E tot cât este. E da. Dar în urmă s-au trebuit să fie de lor. A, bine, noi suntem ce era fost de la Raja de Chiri, vorbim să fii pe cântat pe lor pe cie. Da, secul opere. Da. Ես արդեն ինքս կարող եմ ուսուցիչներին, ուսուցիչն ասում է, չէ, ինձ թվում է, վիրավորվում է աշակերտը, ասում է, բայց ինչ ինչ չէ գտպես ես ժրակացնում, լավ ասում է, դեր որպեսի հատ ես քո արդեն պատասխանեմ, ասալիքը քարեր է կուտակված, արեք քարեր ես որ չէ արեք քարեր տեղափոխել ես տեղից մեր կողմը. Աշակերտը ամբողջ օրը այդ քարերը տեղափոխում է, երկուանքից արդեն հոգնած էլի վիճակի չէ. Ուսուցչի մոդելում է ասում է ինչ թե հիմի արդեն կարող եք ասել ես իրոք հասա իմ աստունության, ասում է չէ, բայց ասում է դեպքում ինչ ձեր կան քարերը թափել տվեցիք, գրել տեղափոխել տվեցիք, ասում է այ իմ աստունության հասած կլիներ, եթե հենց սկզբից տա իր այդ հարցը. Ես եմ ասում, որ եթե մենք երեխեքին ամենից առաջ մեր այդ գիտելիքներից, մեր այդ բանաձևերից առաջ մի քիչ իմաստություն սովորեցնենք, երբ էլ ապրանքում ամենակարևորն է, որ կարողանան երեխեքի իմաստուն լինել։ Մեզ ամենաշատ բակասող բանը հենց այդ իմաստությունն է։ Ճիշտ է, լավ է։ Դա կմաքրություն է, մաքրամաքրություն, կապույտն էլ երկինքն է, մենք երկնագույն չենք ասում, մենք կապույտն արել։ Այո։ Լավ։ Ամենամեծ գովեստ ուսուցչի համար այն է, երբ գովում են իր աշակերտին։ Այո։ Եթե չլինեին աշակերտները, չենք լինի նաև մենք, այսպես թե այնպես։ Հարցնի՞ք։ Կրթվածությունն այն է, ինչ մնում է, երբ մոռանում են այն, ինչ սովորեն։ Ով պատրաստվում է ուրիշներին խրատող լինել, նախ ինքը թող խրատ առնի ուրիշներից։ Պարգոք խոհեմությունը շնոր է բարձրացնում, և օրենքի ու իմաստությունը մտքի բարիք է։ Ուսուցումը առավել արդյունավետ է, երբ դա ուրախություն է պատճառում։ Ուսուցիչն այն մարդն է, ով դժվար բաները դարձնում է հեշտ։ Ով կարծված է ուրիշներին ուսուցանելու այն, ինչ չգիտեն, թող ճանա ինքն էլ ուրիշներից սովորել այն, ինչ չգիտեն։ Ուսուցիչները պարտավոր են առաքինիներին, որովհետև աշակերտներն առավել սովորում են այն, ինչ տեսնում են իրենց ուսուցչի մեջ, քան այն, ինչ տեսնում են մյուս բոլոր մարդկանց մեջ։ Ուսուցանել նշանակում է կրկնակի սովորել։ Ուսուցումը այն ծաղկի թերթերից միայն մեկն է, որը կոչվում է դաստիարակություն։ Ուսուցչի ամբողջ հպարտությունը աշակերտների մեջ է, նա ցանկացած ծերմերի, նրա ցանկացած ծերմերի աճի մեջ է։ Եթե մանուկները լավ իմանային, թե ինչ է մարմնի սնունդը և ինչ փոխունը, ուսուցիչներին կոչեին լավ հայր,
իսկ տնողներին միայն հայրը, որովհետև տնողները կերակրով սնում են մանինները, մինչդեռ ուսուցիչներն իմաստության ու առաքինության հոգիները։ Սովորեցնելով ուրիշներին, սովորում են մենք ինքներս։ Մանկավարժը մարդկային հոգու ինժիներն է։ Խելացի հոգին բարին կատարել ուսուցիչներն է։ Ուսուցիչն աշխատում է ամենապատասխանատու խնդրի վրա։ Նա ձևավորում է մարդուն։ Համարձում ուսուցչանության համար մեծ տարը կաղկեց բազմագույն բազմերան կարիքները։ Չորք որել է մասկանք ձեր կողմից կունենայք։ Հանգ ես Նարպինյան, ձեր կողմը ուստիչներին ձեր կողմից։ Մեր կողմից, երեկի, դու էլ ես մեզ է, մի մորաց։ Մեր սեղամի մոտ ես նստած։ Մարանք տվեց իմ կերա ասեմ։ Կյանք եմ էլ ես միսի։ Ուրեմն շնորհավորում ենք բոլորիս մեր գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Եվ այսօր աշակերտները շնորհավորեցին, ես շատ ուրախացա, սիրեցի իմ սիրելի աշակերտներին, որոնց իրոք սիրում եմ, անկախ նրանից ո՞ր դպրոցից եմ եկել, ու ասեցի լավ իմացեք, առանց ձեզ մենք չենք լինի։ Ցանկանում եմ, որ մեզ հետ միասին միշտ լինեն մեր սիրելի աշակերտները։ Ես ուզում եմ սիրելի կոլեգաներ, սրդանց շնորհավորեցի ձեզ այդ գեղեցիկ և խորիմաստ տոնի արտիկ և ցանկանալ ձեզ իրոք լավ աշակերտներ, մարդկային գեղեցիկը, իսկ ինչ հարաճիճի երեխաների մեջ, ինչ որ տեսնում ենք, դա էլ պետք է լինի, որ կարողանանք մի փոքր մեջ ստապվենք, մենք էլ զգաստանանք, որտեղ մենք իրենից շատ-շատ բան ենք սովորում։ Շատ շնորհակալություն, շատ շատ բազմազան էր, շատ շնորհակալություն սպիտակների շնորհին։ Հիմա նորից վերադառնանք կապույտների շնորհին, իրենք արդեն մեր շատ ծեծի խնդրեմ դերա։ Պատմության ցնցումները, բայց դուրս է եկել դպրոցը։ Ինձ թվում է ստարի բոլորիս մեջ մի քիչ տագնապ կա, մի ստարի չգիտենք ինչ ծիլենի։ Եկեք համարենք, որ ես էլ այդ փորձություններից մեկն է լինելու։ Մի բան էլ ասեմ, ուրեմն վերջերս մարդած փորձ են արել երեխեքի վրա Աֆրիկայում, մոռացեք լատինական բառը,
միշկը դրել են ծառի շուրջը, որ երեխեքին Աֆրիկայում կանգնեցրել են, ասել են, որ շուտ վազի Իրանն է։ Երեխեք առանց իրար հետ պայմանավորվելու, արագ իրար ձեռք են բռնել, բոլորը միասին վազել են դեպի միշկը, մարտաբանության ինստիտուտի հետ հետազոտությունները։ Ինչ եմ ուզում ասել, Գերարա ջան, շնորհակալություն ես ֆիլմը տնելու համար։ Գիտակցաբարը, գիտակցաբար մեջները ստանգնավ կամ ստարվա հետ կապված։ Եկեք այդ երեխեքի նման, եկեք այդ երտվենք այստեղ, բռնվենք իրարից, սիրենք իրար Գեր Ալեքսանյանի գլխավորությամբ, որտեղ Գեր Ալեքսանյանը չի գնա, Գեր Ալեքսանյանը կմնա, եկեք բռնվենք միասին ու համարենք, որ այս տարի նորից դիթռնենք միան ցնցումի վրայով, եթե չբռնվենք կկործանվենք։ Ես ոչ մի տեսակ ձեզ բարձ եմ զգում, այնքան իմ սրտաբաց է կրտունել, այնքան սեր կա այս դպրոցում, ես ուզում եմ հետ տալ, ես ուզում եմ ինքները հետ տալ ու սեր ստանալ, բռնվենք իրարից, ես մյուս տարվա ցնցում անցնենք, էլի հաղթանանք այս։ Պատրաստված, որ ինքը առաջնամասն ու հետնամաս հեստոմսերը սարկել եմ, և կարգը, և ուրեմն միջոցառման վերնագրերը գրված են, ինձ որ օրենն են, մեջը շատ եղեցին, ինձ կպացեն կգրված։ Գեր Ալեքսանյան ջան, բոլորիս կողմից շնորհակալություն, եկեք ծապարը շնորհակալություն հայտնենք Գեր Ալեքսանյան։ Thank you.
Alo. Տունենք, տունը։ Մեկի չեմ հերու կանգնի, ինգերուլի եմ։ Սիրելի կոլեգաներ, շնորհավորում եմ բոլորին, տոնը, ուզուցի օրը, մաղթում եմ ձեզ առողջություն, և իհարկե, ես կուզենայի, որ ամեն օր մեզանից յուրաքանչյուրը, մենք մանկավարժենք։ Մենք ոչում եմ անկավարժի կոչումը, բայց կուզենայի, որ յուրաքանչյուրը մեզանից վերսներ գնավոր մատիտներ և իրորը ներկեր գնավոր մատիտներով, այլապես մեր փոխարեն սև մատիտով կխսպսեն մեր օրը, եկեք մեր մատիտներով ու գնավոր մատիտներով։ Մի փոշիկ բանաստեղծություն պարոս Սևակից, ես օգնեցի շատերին, ես ինձ մենակ չօգնեցի, կորող տվի ամենքին, միայն ինքս օգնեցի, հրատներով իմ խելոք խելք հավակած մնացին քանի սկյանքում, ես էլ իկիժ մնացի, ով մոտեցավ ստացավ մի թասկինի ինձանից, լոգ ես կինի չմպեցի իմ սեպական ինձանից, ինչ եմ եղել ողջ կյանքում, հասանքավոր ու քավոր, մինչ ամենից ավելի ինձ էր օջախարգավոր, վստահեցի շատերից, հոգի ստացավ կախնարան, վստահեցի ես ոմանց կախնեք սարան ու տարան, ու զղջում եմ ես մի պար, սեր ու բարիք եմ ծանել, միշտեղ պետք էր սեր հայցել, իս բարիքը վաճարել։ Ես ուզում եմ մի քիչ մասնագիտականից շնորհավորեմ ձեզ, ուսումնելի Իսենիևի խոսքերով ռոմանսը, որը նվիրում են բոլորիս, սիրելի ուսուցիչներ։ Շատ շատ շնորհակալություն, աղոթքի եմ ունեմ։
շատ շնորհակալություն։ Մի խորդ ով կզենա, կթե։ Շատ հրաշալի։ Ձեզ ինչ հավատում եմ բոլորիս տոնով երբ թեմ հաջապատումների թեման սաղում շարնահիմ խասիքի ճարիքոմ տեկտով, ես ինձ եմ ես օրինտել եք կարատոմից եմ կալիս հարցերի տեսով։ Մենք մեր մասին նաև մի քիչ հումորով ծիծաղով։ Ես կընդերձեմ անեկդոտներ դպրոցական կյանքի ուսուցիչների մասին, պիտի փորձեք լրացնել անեկդոտը։ Եվ հարցերի մյուս տեսակը հայտնել աշակերտական նստարանին։ Կընդերձեմ ֆրազներ, պիտի կարողանամ ուշադրել, թե որ հայտնի մարդու կարող ես տվյալ խոսքը ունված լինել։ Սկսենք երևի թե վերջին։ Հա, կընտրեի, որ Սևանի մոտ կապադաստան ձեր կլսեք տվյալ Սևանին։ Նո, անեկդոտը բնական է, թողնա չի, դուք կարող եք առաջարկել ավելի լավ, ավելի սրամիտ պատասխաններ կամ կան իմ մոտ։ Դա, եւ առաջին հարցը, որ հայտնի մարդուներով բաց ուսուցչի հետևյալ դիտողությունը։ Այն որտեղ է ընդրում Հնդկաստանը, Ամաչիր, կես ողջ Եվրոպան է հետևում։ Ծնողը ուսուցչի մոտ։ Բարո ուսուցիչ, իմ ոշտին ինչպես է հասկանում ֆիզիկա։ Ուսուցիչ, բավականին հարաբերականորեն։ Հաջորդ դիտողությունը, էլի ձեռքը դուշաթղթիկի հետևից տարաշ, ում կարող էր ուղված լինել ուսուցչի հետևյալ դիտողությունը։ Դուրս պատկանում արի։ Հետևից տարաշ։ Էլի փորձում ես շպարգալ կապանել։ Էլի ձեռքը դուշաթղթիկի հետևից տարաշ, ում կարող է ուղված լինել նման դիտողությունը։ Բանգայի։ Պետք է որ պատմաբանները պատասխանեն։ Ոչ, չենք են ճաբանը պատասխանեն, բայց ուղված էր Նապոլեոնին, երևի հիշեք այդ նկարները, չէ՞։ Լավ, եւ հաջորդը, սինյոր ուսուցիչ, նա պատահում է, ուսուցիչ, հետ ես հատար ֆիզիկություն անես։ Քելքի փա քելքի սպադու ասե գրած է քելքի սպապու ասը պատու ասում են ավարտել անեկդոտները դպրոցական կյանքի ուսուցիչների մասին ռուս քաղաքացիական քննության ժամանակ տեսեք դուք Չեխովին անվանեցիք ուկրաինացի մեծ բանաստեղծ դասախոսը դիտողություն է անում ուսանողին իսկ ինչ կասեք Գոգոլի մասին թե Գոգոլ իմ ամենասիրելի անեկդոտը երկու բառով։ Քիչ ինքը շատ ժամանակից անեկդոտ է։ Անցած տարի աշակերտներին ուղարկեցին Փարիզ ու ընտրել էին լավագույն աշակերտներին, իսկ նրանք այնտեղ սովորում էին միայն երկուսներով։ Լավ, բայց ինչ էին մտածում։ Նրանք մտածում էին, որ ավարտել անեկդոտը։ Երկուս հակառակորդներից լավ քննադատական են։ Սիրելի անեկդոտն է, ուսուցչուն հարցնում է. Անվանեք երեք պատճառ, որի համար դուք սիրում եք ձեր աշխատանքը։ Փորձեք ուսուցչուհու փոխարեն թվել
fete, cred. Ես հերում է դպրոցում ուսուցիչների խնդրի նույններ շպավատում, նրանք կատողներին ոչկանումներ տնել։ Իսկ ես սիրում էի ուսուցչուհուս ատորին տնել երկու պահ բացը թողած, ցավոտը և հաճելի, լրացրել բաց թողնված պահական մարդը։ Եվ հաճելի։ Ցավոտը և հաճելի։ Ասում ես, վիբրատոր։ Ես մեր ուսուցչի ատորին տնել, ցավոտեմ, բայց հաճելի։ Պաշտեր կամ պաշտերի ուշ։ Շատ կարժան անեկդոտ։ Ես այնքան էլ չեմ սիրում ճանապարհորդել աշխարհով։ Հավանաբար այդ պատճառով, որ փոքր ժամանակ հայրիկս ինձ ծեծում էր, ավարտել անեկդոտը մեկ քառով։ Տնավարության հասարժանը։ Օլիվիե Աղծանի համար բոլոր մտեշները պետք է կտրեն խորանարդիկներով, բացի որ մտեշի Քացիր է։ Դա մեր աշակերտների հետ կապված։ Ինչո՞ւ է լավ աշակերտը տարբերվում բադից։ Բադ աշակերտին բաժում են ծնողները, իսկ լավ աշակերտին աշակերտները։ Աշակերտները կբաժեն։ Ինձ մեր տարը փորձից է, իրախ։ Մի բաները չի դեր։ Էլ ուրախում։ Ստացել եք երկու։ Ահ, քեզ ինչպես ասել, որ քեզ հիշում եմ բեմ։ Ինչպես չասել, որ դու մեր թանկ ես ինձ համար։ Ինչպես մեզ բաժանով աշկելակը քանդել։ Ինչպես չգալ քեզ մոտ։ Ինչի համար։ Ինչպես չասել, որ դու միայն դու չես թաղծում, ինչպես ասել, որ ես ծնվել եմ քեզ համար, ինչպես չասել, որ ես միշտ է քեզ եմ տենչում, սակայն ինչպես ասել, ինչի համար, չէ՞ որ բաժանվեցինք, կարծես մեր ցանկությամբ, և այսօրը պարզ էր և ինձ, և քեզ համար, հիմա ինչու ցավել անցած երջանկությամբ, և չցավել, Ինչպես ասել նորից, Ավի, ինչպես չասել, որ ես ապրում եմ քեզ համար, գետ չխոստովան է, ցավը մեր այդ սրտեն խոստովան է, ինչի համար։ Կոլեգաներ, մեր սիրելի հեղինակներից Հակոբ Պարոնյանի խոհերից,
շատ լավ տողեր են, որը ես ցանկանայի այսօր մենք մեկի ենք եւ նրա նման խորհենք։ Սիրահարությունը ամուսնության հարաճաբանն է, կսեն։ Այս լուրջ ապ երկար հարաճաբան է, որ մենք երիտասարդները չենք կնար նման ծնել ծայր։ Ամուսնությունը անանք պատերազմ է, որում բոլոր բանակները կամավոր զինվորների կբաղկանա։ Ուստի ամուսնության մեջ վիրավորյալները անչափ կցավին ոչ չափ վիրավորյալ կամավորները։ Սերն անանք տղամ է, որը խենթ է, կույր է, փոփոխամիտ է, համառ է, գթասիրտ է, բարբարոս է, շողոքորտ է, ճշմարտախոս է, հրամեծ է, կառավարեց է, նայուս է տղամ։ Նախանձը ընդհանրապես կամ տարիքին առած կանանց մեջ կբնակի, կամ տկել կանանց մեջ։ Սիրտը սիրահարությամբ մայր հաշիվն է, և երիտասարդները բոլոր ճիգերին կցավ են աշխատած մայր հաշիվը կողնալու, որպեսզի վերջեն հյուրան կարենան ծանոնք իրենց աղջև չնարեցնելու։ Առաջ համար, առաջ բարձրագույն աստիճանը անջարվի, իսկ կանանց համար հաճելի ըլլալը։ Եթե կանանք չտերանային, աշխարհիս վրա հավատարիմ չպիտի կրտվեր։ Կանանց մեջ նաստել ըլլալու պատճառը էլի մարդիկ են, որովհետև ասոնք ավելի ապորություն կսիրակարի, քան թե համեստության Մեկը փոխվել ու չեմ նկարել։ Ես էսի կեսը եմ նկարել, որև 1000։ Սենը գինի պես է, բարձողները մեկ էլի մեկ չեն գնողնար, իսկ չբարձողները մեկ բաժակով լորդիկի կսկսի։ Իգական սերին տկար էյած սերուն վրա չեն նարմանար, մեղուն ար տկար միջատ մեկ, բայց խայտվածքը որ չապ կծվի է, զգուշացեք տկարներին։ Սերն արգինի պես շատ տեսակ կլար, կա որ հիմնալով ավելի պահպական կլար, կա որ անուշ է, կա որ կծու է, կա որ շուտնը քացով կդառնա։ Երկրորդ անգամ ամուսնացող կնիկն առաջին անգամ ամուսնացողին ավելի արժանավոր և պահպանող համարվելու է, որովհետև կրկիմը երկրորդ տպագրությունն էլ առաջինեն ավելի ընդունելություն կտաց պատավոր անհերկելի ապացույցն է։ Կանանց համար լավագույն երիտասարդն է, որի կյանքում ամենամեծ պակասությունն անգամ ամենափոքր դիտողությունը չէ, իսկ չար է, հարգացող է, նեղ սիրտ նախանձոտ է այն էլիկը, որ թող չտար յուր կնկալը ուրիշի է, բարեն, սիրո վրա խոսի ես վրդտի։ Ուպես մնաց դիխում, սրեն։ Մետ պարը գտանեք, մենք կնում ենք Ես երես ծանկանում եմ մեր կոլեկցիվին բոլորիս կաճարողջություն, իսկ մեր ճայերին արիներ հետո ես մեր կերեցյուկ իմաստում ճայերին, երբ որ են մեկ տպրով չենք, տեսնենք ծանկացած մեծ արդյունտներում ամենի չի հասած ուրախանանք, ասենք, որ մենք նրանց հետ ենք աշխատել, մեր ժանի հետ նորդներն են։ Շնորհակալություն։ Այսօր շատ գեղեցիկ միջոցառում ստացվեց,
հետաքրքիր շատ գեղեցիկ է, շատ նախ կարևորել է, որ նախորդ հերանդ է այսինքն բոլորս փորձենք ընկերների այս խմբերի պատրաստվել գնել ինչ-որ բաներ, գետեց կանալ, այսինքն ամեն ինչ արեցին, որ այսօրվա մեր տոնը լինի շատ գեղեցիկ և բոլորիս կողմից սիրվեց ու սիրվեց այսօրը, սպասված օր է շատ, ու կարծիքով շատ լավ անցավ, բոլորս շփումներով և ուրախ տրամադրությամբ կգնահատում. Նախ ճարդու ենք դավարդիկ ենք։ Սիսվա։ Մենք ենք ենք սրտապա, ընդում եք սրտապա։